Ողջույն, այսօր առաջարկում եմ պատրաստել կանաչ լոբի։ Կանաչ լոբին տապակելու ենք բուսայուղի մեջ, ինչպես որ կարտոֆիլն ենք տապակում։ Վստահ եմ, բաղադրատոմսը ձեզ նույնպես հետաքրքրեց, այնպես որ տեսանյութը դիտեք մինչև վերջ։ Մեզ պետք է կանաչ լոբի, բուսայուղ, լավ քանակությամբ համեմ և մի փոքր սամիտ, սխտոր, աղ, կարմիր կծու պղպեղ և սև պղպեղ։ Լոբու պոչերը հեռացնում ենք, լվանում և թողնում ենք ջրքանվի։ Նշեմ, որ կարող եք օգտագործել նաև լոբու մյուս տեսակը, որը ավելի լայն է և երկար։ Երկուսով էլ շատ համեղ է լինում, ուղղակի պետք է ընտրել դալար լոբի, հատիկավոր լոբին չենք տապակում։ Հիմա մի հատ էստեղ մեջտեղից կտրում ենք, որպեսզի լոբին շատ երկար չլինի, և դնում ենք խոհանոցային անձեռոցիկի վրա կամ խոհանոցային սրբիչով լավ չորացնում ենք, որպեսզի ջրի կաթիլներ չլինեն։ Լոբին այսպես թողնում ենք մի քանի րոպե, մինչև սա չորանա, կկտրատենք կանաչին և քերիչով կանցկացնենք սխտորը։ Սխտորը նույնպես կարող եք տապակել լոբու հետ, քանի որ ես տապակած սխտորի համար այդքան էլ չեմ սիրում, քերիչով կանցկացնեմ, այդպես թարմ վիճակում կավելացնեմ։ Ինչպես տեսնում եք, քերիչի վրայից անցկացրել եմ սննդային թաղանդ, քանի որ անցքերը շատ մանր են, սխտորի հիմնական մասը մնում է անցքերի մեջ, այսպես ավելի հարմար է։ Այս չափաբաժնի համար կօգտագործեմ 2 ատամիկ սխտոր, որպեսզի թույլ սխտորի հանգելի շատ ուժեղ չլինի։ Հիմա սկսենք տապակել մեր լոբին, տապակը ես նախապես արդեն դրել եմ տաքանալու։ Տապակի մեջ լցնում ենք բուսայուղ և լոբին լցնում ենք մեջը։ Լոբին արդեն տապակվում է, ահա այսպիսի տեսք պետք է ունենա բուսայուղի մեջ տապակվող լոբին։ Մոռացանուշեմ, որ տապակի բերանը բաց ենք թողնում, որպեսզի ջրային մաս չգոյանա և տապակվի։ Անընդհատ էսպես պտտում ենք, որպեսզի երկու կողմից հավասարացած կարմրի։ Մի փոքր տապակվելուց հետո նա կավելացնեմ համեմունքները։ Լոբին արդեն տապակվեց, հիմա կարող ենք ավելացնել համեմունքները։ Ավելացնում եմ աղ, կարմիր կծու պղպեղ և մի փոքր սև պղպեղ։ Մի հատ լավ կխառնեմ, որպեսզի համեմունքը, հետո կավելացնեմ կանաչին և սխտորը։ Մի հատ էսպես սա խառնում ենք, եթե մեր լոբին արդեն պատրաստ է մատուցնել։ Այսպիսի ախորժելի տեսք ունի բուսայուղի մեջ տապակած լոբին։ Դուք էլ փորձեք, վստահեմ կհամոզվեք և կներառեք ձեր ճաշացանկում։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը։ Կհանդիպենք շատ շուտով։